Ակմա բարեգործական քրիստոնեական բժշկական կազմակերպությունը սկսեց առաջին իր հերթական ծառայությունը եւ այս անգամ սկսեցին Կարարատի մարզից։ Գրիգոր Դարակչյան Սիրիայից Ալեպ քաղաքից ուրեմն մոտ 1 տարի է համագործակցում եմ ակմայի հետ միասին անշուշտ պատահական է իմ ճանաչումը բժշկուհի Սուզաննայի միջոցով եւ շատ կոհ եմ որ այս ծառայությունը կկատարեմ որով ամեն մեկ բժիշկ ինք ծառայությունը պետք է ունենա Փառք Աստծո, Աստծո միջոցով գրցանք այս ծառայության մասնակցիլ մենգալ եւ օգուտ բերել մեր կարողության չափով։ Մոտ 1 տարի է աշխատենք, այսինքն որոշ դարբեր դեղեր մեկնեցինք մոբիլ կլինիկով, Գյումրի, Ամասիա, Ախուրյան, Արտիկ, Արարատ քաղաք, ներկայիս Արարատ քաղաքն է։ Այս քաղաքները ուրեմն այցելեցինք եւ բավական հիվանդներ տեսանք։ Հույսով ենք, որ կարողացանք օգուտ դառնալ այս մարդկանց։ Մեծ ծառայություն է, մեծ գործ է, որով մարդիկ պետք ունին, ուրեմն որ պետք ունին, մարդիկ էլ պետք է օգնեն այդ մարդկանց, պետք ունեցողին պետք է օգտակար լինենք։ Մենք հույսով ենք, որ օգտակար դառնում ենք այս մարդկանց։ Գևորգյան, Յուլվարդ, այցելեցին տանեկան բժշկուհուս, շատ հաճելի էր, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Ստամոքսի պրոբլեմ էր, մեկ էլ պատրվածք, որ վիրահատության։ Դալյան Գոհար, ունեմ հաստաղիքի պրոբլեմ, շատ մեծ տպավորությունով մտել եմ,
հաճախականությամբ բոլորին ճանապարհում են մեծ սիրով։ Բոլորը հենց իրանց նման լինեն ու միշտ ծառայեն մեր հայ ազգին։ Մենք ստեղ առաջի անգամ չենք, արդեն 3-4 անգամ ստեղ ծառայություն ենք առել ու դա զգացում ու որովհետև ի տարբերություն ուրիշ տեղերի, ստեղի հիվանդները գրեթե չունեն հեռացումների կարիք, այսինքն ատամները համ իրանց կողմից, համ բժիշկների կողմից խնամված են։ Մեր անձնակազմում ունենք սրտաբան, ընտանեկան բժիշկներ, մանկաբույժ, ունենք ֆիզիոթերապիստ, ատամնաբուժական խումբ և բավականին հաջող ծառայություն կատարվեց։ Կարծում եմ կարողացանք հիվանդներին իրենց համապատասխան բուժումը նշանակել և օգտակար լինել։